yok. Çıkın çıkın. Living hopper. Çıkak içez günaltı bakıyor. Günaltı mı? Evet kim günaltı ki? Ha? Arıyor. Gör yukarı tak ha? Usta yer ona ki ne malı? Snake bites are hard. It's not in China. In China, good. It's a car shot, Sonny. Che, normal. Che, Hakobcha, normal. Հակ երկու օքես պատժմնի են փոսերը մտան։ Okay. Ստերանք ոնց որ մարդ չեկա։ Տեսքը երրո դժվար դառնա։ Որինչ կլասնի եկա հասա, իդեալական եկա հասա բան, գիտես չէ տանկերիչ։ Լսի թոպ մեկ այդ նշանակումա։ Թոպ մեկ ու նկարենք էտի ուղարկենք Արտուրին։ Արտուրը բախի չկար։ Հարգելի ու խմբիրներ, հարգելի մեր ջատագովներ, այսօր մեր երրորդ զինակիցը չկա, իրա գործերն ունի, ինք բոլորս հետ հասկանում ենք, ոչ մեկ ոչ մբան չի ասում, բայց ամեն դեպքում կարարելներ էլի։ Այո, հաճելի չի ամեն դեպքում, հա, տխուր առանց իրա, բայց այն ու ամեն այնիվ։ Մեծ չի որ անհնարա։ Որո։ Вот. Ара Հակոբ 4x-ը արդեն շված։ Ըտսեմ մետ կարը դոսմիս 4։ Քես համար 2 հատ 6x-ը մետ կարը, 2 անգարներում է կա։ 2 անգարներում 6x։ Թե դա самое крутой чувак Հակոբ։ Ոքի դու սովորություն չունես, նայես ես ինչեր եմ մետք անում։ Արա ես հազիվ արագ-արագ բան եմ անում։ Լյուտ։ Լյուտ եմ անում, որ… Բա էլի արագ-արագ արա, էլի։ Արա հա, ես տենց բան եմ, էլի։ Զուկեն Շմիտ։ Բայց հիմա չգիտեմ, ու մինյա վիպր բալշոյ, իլի նի բալշոյ, շո վզյաց։ Это на то, что бы стрелять в врагов. Я СРЛ был СЛР. Ара, банка мотосхак. Увеличивающий маг. И мотка. Чё, они что звать сюда? И ничего себе, сидь у ним. Я с кезом спасу, но как-то спокойно, мы тут узнаем. Киллер их скинулся. Ну, он что ж? Киллиан Мерфи, а? Киллиан.
Esen erku ruka lukhnern ey ol mutan. Kilian Murphy. Tax. Դեմ որ տևական ժամանակ է քեզ պետք լուտանելու համար։ Դոնը համբերում։ Հակոբ, մենք պայմանավորվել ենք, չէ՞, որ մեր, ասենք, հիմա դու էլ խոսքի չես կարում ավտո քշես կամ մոտո քշես կամ եւ այլն, ես դրա մասին չեմ խոսում։ Հա, մենք մեր թերությունները պատպիշիկների մոտ չենք ասում, չէ՞։ Մենք դրա մասին պայմանավորվել ենք։ Դու խիես հիմա ասում, որ ինձ երկար ժամանակ է պետք, որ մեկն էլ, ասենք, ուզենա գա մեր հետ բաթլ անի։ Հա։ Դենց ասեմ, այստեղ հանկա, այստեղ գլուշակ կա, եթե կուսես կողքնը 6x։ Ուվիլիչվիշի մակ չուզեցիր դու։ Ծուխես տալի։ Չէ։ Ինձ լիքը կանաչ պատրոնա պետք։ Սկսվավ։ Գնաց։ Հակոբ, ես պատրոն չունեմ։ Հակոբ, լավ, կանաչ պատրոն բաբշե պետ չինձի, որովհետև ինձ կարմիր պատրոնա պետք, ես փոխեցի եմ խոսքի։ Կանաչ հանգարներում չկա։ Խոսքի վրա ես փոխեցի իմ զենքը։ Հակոբ, կարմիր պատրոնա պետք, Հակոբ չ Արի այդ կետանք տունել, ես տվիլիս եմ գթե։ Մի գավաց սուրճը, որ խմում ես, PUBG խաղալուց, գլխացավը թողում ա, դառնում ես կրուտոյ։ Ապենհայմ, փոսի միջի են գետնի տակի բաներն են երկու օքի, այս են այն։ Նա բայի դաղիս է։ Ինչիվ է կար կարմիր պատրոնները։ Բայց ունի որ։ Արա, կանաչ ունի էսի, կատնասլով։ Ենա, ծախի վրեն, այդ ենց պրիամը, այսը, հետ, կայնի։ Վերսերը մարդ էր։ Բայց ես ինչ էի ասում։ Ստեղ էլ մարդ կա, բայց որտից ինձար։ Կրակում էր արա նրան, որ խփեցին, կրակ ես, չէ։ Դպեի աստե, հա, արա չկա, կարմիր պատրոն չկա աստե։ Այն որ կանաչը վեկալած լնեի, չէ, ստե լիքը կարմիր պատրոն էր ունելու, կանաչ չէր ունելու։ Արա այդ գլուշից էլ տենց էլ չվեկալեցի, հա։ Kiss us. Հանգիստ էրի, Որ ինչ-որ մեկը գլխիս տվեց ճոկիր։
Ես զիննն այ հել է դու։ Հա, լավ տեսա։ Օրո, ինքը մարդ է գալի, Հակոբ։ Հակոբ, այս ծառի հետև նա։ Մետ կա իմ դրե։ Այդ ծառը չէ, մյուտն է։ Կարող է պրիմիստիլ սա է, չէ, այն հերուն չի, հենց է ստեմինն էլ կա, դրա հետև է պախալ մտավ, հա, գնացել էր, լավ, սյո, հիմա այդ ուղությամբ, այդ բաց դաշտը, որ կա, դրա հետևը կա, այս քարի մոտ, ծառ հետևն, այս ծառ հետևն, Հետո վերը 24 սովորա։ Հետո չես չէ։ Մարդ հայտի ուղում է։ Ավտոյա։ Հեկան։ Երկու ավտո են, երկու ավտո են, Հակոբ։ Հետում են, չեն գալի։ Արա վրացին։ Գնացին, հա, հաստատ։ Արա իմ ոտ կամպենսատոր կա։ Ես իշտ ես կնձվուներ Արա Հորսով Հակոբ կանոշ պատրունայի Կարաշնովի պատրունայի անգով վերցրը Ես կարաշնովի պատրուն կրակով զենք չում Չում ես? Հա, բան կան Ենց դի մեջ եք բուժվես Այդ բինտվեք ալում կամել է Ես խաղ ետ դմբ ձենը, որ գալիս է, խաղտվում ալ էրվս Արա չկա բինտ, հա? Արա հեսը հարի ավտոյս հետևնը, միատիք հենա կծաց ավտոյ հետևը բինտ Այդա Ավտոյի բատաժնիքն էլ կամպենսատորը գցած Հա, եկալա մերսի Հակ, համպերատար ենք խաղում Մեզ վրազել պետ չի, եթե պետք է նստենք 15 րոպե զասատ Ուրեմ նստում եք 15 րոպե զասատ Որովհետև համ ես գլուշակում եմ, համ դու Որնի պատ բենզին ունենք Հետևից գրակում էին Հետևից էր թերիս կողքերից էր Ուչ Դեմը տավսկը, կսի, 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 այդ, այդ հնտիչ Կցել եմ մեկին, վրա, վրա նորից ինը Ինչ արեց, ինչ արեց Հակ, չգիտեմ ինչ արեցի Կց
Քսինք երկուսին էլ երկուսն էին էլի, վսյո։ Բայց արա ինչպես միշտ արա խի։ Հակ ջան, խի ասեմ խի, որովհետ օրա։ Ուտիկս։ Ուզում ես արի վեկալ։ Չէ, չէ, չէ կա։ Ինձ 6x-ը հերիքա լրիվ։ Մի վարկյան սրանից մի քանի հատ բան վերցնեմ։ Այո, երկուսն էլ 8x-ով էին, օրա։ M24, սարա կարող է M24 վերցեմ 8x-ով։ Ինչո՞ւ։ Բրաս։ Չէ, սելերով եմ։ Հակ, ես մտնում եմ տունը կարմիր պատրոնի հետևից։ Գնում ես կարմիր պատրոնի բանը։ Ասենք բռնես չեր թողում։ Ստե 3x երրորդ սումկա կա, ուզում ես։ Խփեց։ Շատ լրվանք տեղներես։ Է դու լրվար, ես ինչ անեմ։ Ինչ անեմ, Հակոբ, ասա։ Համ ավտոն վերցնում դա։ Ես ուզում ես կետամ։ Արա ոչ չկա, արա ոչ։ Ծակե ծակը։ Ծակե։ Որ մեկ է ծակը ծակեց բանի վիլիսի։ Չէ։ Ես այդենք վիլիսով եթենք վիլիսն դեա, չէ։ Երորդ ջիլը տրնի ասա էլի։ Ստա մոտո կա։ Հնում դեի թապ թազա վիլիս կարա։ Ես ես սպասնում ինձ խպի արա։ Նստի արի։ Արի, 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 արի։ Սկուշ, սկուշ, դու մի հել, դու մի հել։ Արի, արի, սկում։ Իստի։ Արի, այստեն, իստի։ Չտամ է, թում նատնայի։ Չէ, այս կոմ պետք այդ ես, այս այս ես։ Ես է թում ենք տոպ տոշտին դրա վրա։ Ուզում ես լրիվ աչով գնա։ Կների հետ է, հեն ապախավ։ Հալատեց։ Վազումա, վազումա, վազումա։ Հակ, այստեղ կայնի բոյտանք հետներ էլի, աշլիանիք չում։ Սպասի էլի, ավտոից պետ չի իշտենք։ Դու պատրոն չունես, ուզում ես դու կշես։ Չէ։ Արա չեմ տենում է։ Մի խպի հավայի էլի, մի պատրոները։ Վախ, հեսա, կողքսա, հեսա, մի վախեցի, հելի խպի։ Դո չեմ տենում։ Կարող հանես, հանգիստ հանի էլ։ Դրպի տարան մորդի այդենցք։ Սկուշ,
տան մեջը։ Թողում ես ինձ ու գնում ես դրա հետևից։ Չէ, տան մեջ հելավ երկրորդ հարկը, Հակոբ, զգուր։ Հա, հա, հեսա կտամ, բանը կտամ մեջը։ Արա էլի խփեց։ Ես քու լավը քուն։ Վերև հելավ ինքը։ Արա խփի, խփի։ Արա մի փախի, խփի։ Խփի։ Ոխ, արա, արա լավ, չես շուտ արիր, ինքը թռել էր վերևից, այդ ընթացքում կար իր խփե իր։ Արա գրանատներ ձեռս որ գցեցի վերևը։ Ստացվավ պրոստը, չեր զենքս բոխեցի սկրոլով։ Այդ որ թռավ բերևից այդ վղթարայի վերասնի։ Որ զենքը, զենք չկար, ես ասի կան պատի տակը, զենքս վեր բանան եմ պոխեմ վեկալ եմ, գրանատ եմ չէ գցեցի վերևը։ Ես ներքևը տվի կրակը, ինքը այդ ընթացքում վազավ ամենա վերևը։ Կամ էլ դրիսի 4 կար, մոտս դնեինք, բռնեինք։ Նա այդ էլ էր տարբերը։ Այսքան մոտիկ էինք ու մարդ չեկավ ստե, հա? Ինչ? Մարդ չեկավ։ Ինչ որ չէ։
Առողջություն։ Աբրիս։ Վերջին։ Հակ 6x կա, վերցեմ կոմար։ Չէ, ուղղ։ Ավելի շատ ինչ է, չէ։ Ուզում ես, հա։ Ես արել բան չեմ վեկալ, եմ տես մոնիտորս էի տզում։ Եմ ոտը սակ ուզես կտամ։ Հպեր չեն ապրես շատ։ Շատ լավ տղես դու։ Hey, Hug. Че? Я тогда на кухне покурю. Хако? Эркуат хейцанивка. Типа лава вырвется. Ара бизон ты на саса, или? Ну все же, Համոզ վար, որ բիզոնով լավ ես կրվում։ Արա բիզոնը գազանա։ Իրականում դու ես գազանա։ Արա մերսի Հակոբ ջան կոմպլիմենտների համար, բայց ցավը տանեմ։ Պետք է այ որ իրանը խփենք, հա, իրանը որ խփեինք ու հաստատ շանս ունենք, օդի մեջ կարայ խփեինք, այտենց լեշն գներ գետնին, էլի հասկանում ես։ Դե որ ինքը թռնում է, ինքը թերություն, այդի քո համար առավելություն է։ Կարաս այդ բային սատ կսնես։ Թռնողը միշտ դժվում է։ Օդի մեջ ինքը բան չի կարում անի։ Չնայած կարող օդից գրակի, բայց չեն գրակում սովորաբար։ Մայլ բիզոն եմ ուզում, չկա, գիտես չէ, վերևից բաները հավքելու, արա, տես բիզոն ասի, բիզոն է լավ դեմս։ Ստա ուվելի չվիշի մոտ։ Եկա ուզում եմ։ Սպասի նշեմ։ Արի 6x-ը տամ։ Ուրա։ Ուրա։ Ուրա 6x-ը։ Մերսի շատ։ Ուրա 6x-ը։ Մի հատ է 6x-ը կաստե, հա։ Արա թե մինի վեկալ եմ 6x-ով։ Մինի կոլովն է։ Դեյ որ բաները կթողնեմ։ Ներողություն, արի, արի, արի։ Քանի հատ պատրոն թող։ Էդ ի՞նչ ես վերցել, որ դու այդքան կանաչ պատրոնը չէր իքում, տան մեջ լիքն է։ Սաղ կանաչ է։ Արա դե տան մեջ լիքն է, Հակոբ։ Դելա որ հետ չէ դա։ Ես չէի վեկալում, որովհետև ոնց որ մինի չէ։ Արի, արի։
Հենց բրցնես, արի ես, թե ներքևը քեզ են սպասում։ Ես հեծանիվով գալիս եմ։ Շատ հեռու է զոնան։ Չէ, ես հեծանիվով եմ գալի, հա, ես ստեից։ Շատ հեռու է զոնան։ Հասկացա, ապկանաշ պատրոն վերցեմ ու գամ հեծանիվով։ Վսյո, վեկալեցի գալիս եմ հիմա։ Այսքան ես քշեմ, չսպասեմ։ Կարաս քշես, հա։ Այդ ու մենք բան, չէ՞։ Անուն ինչ է, տուն։ Արա, բայց հեծանիվով ո՞նց ես այդքան գալու։ Դե որ ժամանակ չկորցնենք։ Արա, արի էլի, վայ։ Իրար է տալի քիլ անելով կետան։ Դե արի ուր ես, ես անցա քեզ ծարի ճամփի վրա։ Ուններ պետքա քեզ։ 200 հատ պատրոն ունեմ, արա այն մյուս ավտոն չվերցենք։ Այսի։ Բայց կարելի էր, գիտես, չէ՞, տուն էթալ որպես բան։ Մենք մտնենք պատրոն ունենք, եթե։ Կոր, եթե տանիշ կանաչ պատրոն կարող չի չվերցրել։ Կանաչը վերցրել եմ, կանաչի մասին չի, կարմիրի մասին է։ Ընդամենը 200 հատ ունեմ։ Լավ չի։ Մեր կարատը քիչ է շատ։ Պաստորին ես ճիշտ էլ որ ավտո քշել չգիտես քշեմ ակո։ Բայց քիչ։ Ես մի շուտ ակո ես քշեմ։ Զատո բոյի վախտ մի հատ անաջող տեղ չեմ թողում իշնում ավտոյից։ Չի չես թողում իշնում։ Վերասում չեմ թողում, թողում իշնում։ Տիպը նախորդին ես անաջող տեղ եմ թողի, ինչը։ Չէ, չէ։ Ես իմ տեղ։ Ապսենք իչա խպեցի էլ, ինսքի մեջ կարևորա։ Ռիսկի դիմես հակո։ Խփիր դրանով ես ձեն չանի։ Իշտրա ուղիղ տեղը ոնց կարաս դեն։ Կոր զատո դզում կշում եմ ալի քեշ կորս նա ոնց։ Հա հետ, օքի։ Մի հատ բան չի եղ ասենք սավտում դումիս։ Ուղիղ այտենց գնա դեմ դիմասներս։ Ես ինչ ունենք։ Հակ, բայց… Ես մտնում զորը։ Ովտո եք այնյած մարդա, մարդա։ Եկա լելի ես պլիսը։ Վայ քո արակցեց։ Որը սիշ ձև էր։ Սրան էլ խպին արա։ Հայլանք։
Այսօր խողանք է, քան ընկել արաս ունց հոգնած եմ։ Չէ ասեմ, կարի տուն իշնենք։ Չկա, չէ, փակ։ Չէ, մի վախի։ Քո վախը ես, պտի ինչ-որ ձև հանում մեջից։ Հեքիմի մոտ ա պետք է թալ։ PUBG հեքիմ։ Հակ, լնայի որտեղ եմ, լու մի հատ վերև նայի, էլի։ Տեսար։ Այդ ո՞նց ես իշնելու տոցա։ Բայց տեսար թե պրոստը հավայ ասիր։ Հող բերվայ։ Ո՞նց հավայ կասեն։ Չգիտեմ, մեն որ իպեր զարմացար, բայց կեզ վապշը չի էլ հետաքրքրում էլ է։ Հոր ես կյանքում դս բաներ ասել եմ հավայ։ Հա, բավջի, դես բաներ ասել եմ։ Չեմ կարա ասեմ քեզ, կյանքում ասել ես թե չէ, բայց կարա ամեն ինչ լինի առաջի անգամ, էլի։ Չնոցա։ Դե հա։ Դե հա, այդ օրումով հա։ Չեմ կարա չհամաձայնվեմ այդ օրումով։ Ես պատրաստ եմ։ Մոտեր ես բիզոն կուզեմ, բիզոն չկա ստեղ, ես կուզեմ բաբշե այդանք բան։ Բիզոն կուզեր։ Ուշ կուզես։ Այսը Իրեքի կսկը էտը կրկրի չորսը Հինելը չորսը Հանք պրայսըն վազելով, կարող է ճանապարին։ Նոր գնացինք, դու ունդեկը լարվես շամերով, ես է չեղով խաղը էլի նորմալ։ Դե որեմ արի եստեղ անգարտակը մտնենք գետնի, ավելի մոտիկա, աչարա։ Դու գնա աղբեր, ես ավտո ճարամ էլի, ինձ ոշին բան պետ չի։
Ատաները մտել ես Հակոբ, բան ավտո ես ճարում, հա? Գիտար գոնե մի բան, այդ տների մեջ գոնե մի հատ ավտո գիտար? Գիտար չկա, հա? Տների մեջ էլ չկա? Գորչան դու արի, էլի ավտոն ճարած քեզ ա սպասում, դու մենակ արի. Մենակ արի, ախպեր չեն. Ես չի, ես կյանքում զադերշկա քեզ արած կամ? Ես արել եմ. Դու հենց վերջացես, ասա Հակոբ արի հետևից ես. Արի հետևից ես. Վերջացրել ես? Հա. Հակած պատրաստ ինձ ես սպասում. Եկա դեմ. Որտից որ մտա, արի ըտեղ, ես հետ եմ գալի, թե ես դուրս կամ։ Ես որտից ու մտար։ Այ այդ անգարը մուտքի մոտ։ Սիգնալի վրա արի։ Դե ես միտեղից կարամ դուրս կամ, ասում եմ սիգնալի վրա արի։ Ես այն խորքն էի գնացել։ Բանի հիմա տենց հետ եմ գալի նույնիսկ։ Մեջը սիգնալ եմ, տարի որ ձենի վրա գաս։ Ես է էքսիտ ա գրացիսյո։ Ա, դու հակառակ կողմն ես գնացիլա, ոչ ինչ։ Կայնի, կայնի, հեկա հասա, Հակոբ։ Ավտո էի, ուզում արքես ավտո։ Տանմեշ լավ է, ավտո ես մանգալ, Հակոբ։ Մի հատ բան ասեմ։ Ասա։ Սիրտականից տարմեր դուտել ու դեի անում, ասի դու եմ, որ հենց ասես, Սավտոն կարին եք եմ մի համիտ նրեմ բակին դուսը կայնացա։ Եհա ձեներից պարզ էր, որ դուր ես բացում կագում բան ես այն։ Հենց այն ես շոքի ուր։ Ես եթե Սավտոն տեսացած լեի, հետո մտնեի ընտանեի, եթե ասինք հա։ Բայց փոխենք էլի բագին։ Ինչի է դա։ Վիլիսի։ Հակոբ, ինձ գցել ա խաբար ես։ Ինձ ամենա դեմից արան, դու դառը ես կերա։ Քորտը ուտե քրակի կնգնես, դից խասյաթ ունես պրոստը։ Մի նախորդ խաղի բան ասեմ, հա։ Սիշկա զոներ օրա գազն տղեր, այո։ Ինչու գլուխ էր արա, մենակ էր։ Դե ի՞նչ անենք։ Որ ի՞նչ է ցանի, ի՞նչ բան։ Լսի։ Կասկես ցխելա գոյություն չունի, գիտես չէ։ Վաբշե։ Ես գնացես դիմացի տունը կասկի հետևից։ Օրը այդ ի՞նչ ձևի կասկի էի սխփես, որ կասկի զրո էր։ Հակոբ, ախ, արա խփում են։ Ես տան այս կողմն եմ։ Նեղոց մի հելիտուս, մի հելիտուս, մի հելիտուս։ Հասկանում է տուրդից է խփում ախպեր։ Դի դրա ընկերն աշկես։ Այն ուր գնաց Վիլիսը էլը։ Կաղո վերևից երևա ուտա։ Արա հեսա, վազելով գալիս է ուղիղ։
Հակոբ, ես տանես կոմնա։ Չեմ անես։ Խփեց արա, արա ոնց կարա տենց լինի։ 7 ժամը կրակում եմ վրեն արա պահած։ Հակոբ, երկրորդ հարգն եմ, գալիս եմ աստիճանների մոտ։ Կամաց, մի րոպե։ Ախ, արա պետք է շիտեր էլսի։ Ապես չի, դա եթե ասում արա հակ ջան, արա կայնած ճամփի մեջտեղ այդքան կրակում եմ վրեն։ Լավ, ախ պետք է լերնենք էլի հարմանանում ենք։ Մի հատ է գցենք նոր ելնենք։ 10-ից կեսը։ Դա ապիշնյալելու չենք կարանալու։ Կարանալու ենք։ Ելնեմ էլի ախ պետք, ելնեմ էլի։ Լավ, դավա։ Ընտրիմ եմ էլի։ Դավա։